Պետրոս։ Արա կարող է դու լավ չես, Պետրոս։ Հիվանդ ես դու։ Այսօր ամսի քանիսն է։ Բան չի, լավ չես զգում քեզ։ Հա՞։ Բախի չես ընդհատում։ Լսի, հիմա սրա փոխարեն, որ ըստե նստածել էր մի հատ ընդդիմադիր քաղաքական գործիչ, ժոպե մեկենի մի նախադասություն ասել էր, դու բերին գալու էր, մի նախադասություն ասել էր, դու մի հատ հեգնելու էր, չգիտեմ, գցելու էր, խնդալու բան։ Արա մի ժամը ապուշ ապուշ դուրս է տալի։ Ասի քեզ դուրս բանա, հա, քեզ սենց հաճելի է հիմարություններ լսել, ասենց ոնց որ սիրտդ յուղ են, չէ, որ այնց հիմարություններ են դուրս տալիս, ասենց ոնց որ ուղեղախառնը, սենց սիրտդ, սենց զգացմունքները դու բանականությանդ այդ բանը մի հատ սենց յուղ են, էլի, հիմարություն է։ Արա մի ժամ է խոսում, ինչի չես կտրում սրա ձենը։ Այսինքն ինչքան պետք է սա խոսի տենց հիմար բաներ։